Ես մասը հիշում եք, շաբաթ կիրակի ամբողջը նկարներ էին։ Հիմա չկա նկարներ։ Այդ վերնիսաժի տարածքն է, այստեղ մեր մեքենա հետ առաջ է գալի։ Գնացինք։ Են էլ Արամի փողոցի են մի հատվածով։ Պահեստային մասեր են կազմակերպվել նկարիչների համար, որ էլ տուն չքաշտան։ Դեղ մայթ չկա այս փողոցը, շատ անհաջող փողոց է։ Նրանցից Լևոն Պետրոսյանը կարմիր գծերից էր խոսում, ի՞նչ կարմիր գծ։ Մայթ չկա անցնելու։ Այսինքն Քուրը այս կցակառույցները նես քիչ սարքել են։ Ոչ մեկը Վարշավայից չէ, ոչ մեկը։ Հա, այն շենքն է։ Ու սրանք կցակառույցները, որոնք մայթը լրիվ քուլ են տվել։ Այստեղ այսքան է մայթը, եթե կարա կանցնեք։ Ընդեղ մի քիչ լեն է ավելի, այնա։ Երկու որդի տեղ կա։ Երկու որդի տեղ կա գոնյա։ Այստեղ ուրիշ մի որդի տեղը։ Դե գնանք փորձենք այդ երկու որդի տեղով գնալ։ Տոաս խաղալով կարելի անցնել։ Կարելի է, մի որդով է պետք թռնել։ Հելո։ Լավն։ Լավ։ Դու ոնցես։ Շատացուն։ Մայթը նեղ, սրտները լեն։ Ասենց։ Բայց ես մայթ չէ, ժողովուրդ ես։ Հայտարարությունը։ Ես դուշ անեք, չմեքենա է գալու։ Հա, լավ, անցում։ Մենք ոմնել մի բան չի։ Մի խոսքով Արամի փողոցը այս մասում անցնելը դժվար զբաղմունք է, այս։ Կարշի ոնց գնաս։ Ես ինչ է, Կարլևոնի։ Այսինքն որ Կարլևոնի չլնի, հա, արվեստի սրա։ Բայց ընդեր լենացավ մայթը, անեի, դիզուր հիաստափվեցինք ու սախափվեցինք։ Ես ստրոյկեքի մեջտեղը, այս երկու մի քիչ հանգիստ տվեցին հեծյոտներին։ Այսքան տեղը նայեք ինչ ճոխ մայթը, այսօր Սարգսյանը։ Հետաքրիր է, այստեղ կցակառույց չեն արել։ Հա, երևի Կարլևոնին է ապրում, այստեղ մի տեղ։ Ու այս մեքենա, որ մի քիչ շուտ գնա, Արամի լիճին էլ կտենանք։ Այս դալանը իհարկե սենց, մեր մոտ դալան չեն սիրում։ Այս պինդ փագում են, որ հանկարծ ոչ մի մեքենա չմտնի իրանց հայատ։ Ուզում եմ ես Հայատով գնայինք, բայց հավեսս կորավ։ Եկեք Ալավերդյանով գնանք։ Մի հատ էլ գեղեցկության սրա։ Արդեն մայթը փոքրացավ։ Կարլևոնին էլ չկա։ Չէ, ես Կարլևոնին չի։ Կարլևոնին նստում աստեղ մի տեղ ապրում։ Այս մասում չկա։ Էն ինչ ա գրած, Իսպանիաների վիզայի կենտրոն։ Ես ինչ անկապանա անել։ Ես եմ նայ։ Եթե քիլա։ Իսպանիայի չի։ Ով որտեղ ուզում վիզա է ստանում։ Ավելքով եմ մարդիկ ուզում։ Այդ չգիտեմ, ոնց առնում, հա, ոնց է։ Պասրեդնիկներ են, էլի։ Հա։ Մեջտեղը գումար են վերցնում։ Միջնորդ։ Ֆրանսերեն չէ, հայերեն, հայերեն միջնորդ։
Այստեղ ինչ սիրում գույնի են ծառերը։ Այ անայտը կարող է լավանա, եթե նայի ուշադիր։ Այնտեղ գորգերն են, գորգերի մասին մի անգամ խոսացել ենք, չկրկնվենք։ Գնանք Արամով։ Հա, համարը պրծավ, մոտենում ենք Խաչմերի տուն։ Մյուս Վարսավիրանոցն է։ Լավ, շատ կանչանենք, էլի կկանչեն սրճ խմելու, չէ՞։ Մայթի վիճակը էլի։ Մթամ շատ լավ էր, ես մեքենան էլ եկել փագել է մայթը, հա, մնացածը։ Հա, այստեղ ցած տխուր ինչ որ խոնավություն է մտե շենքի մեջ։ Այս մասերը անհասկանալի են։ Չոր ջրեր են դուրս տվել։ Մայթը արդեն կցակառույցի տեղը մեքենաներով են փագել մայթը։ Եվ խոսքով արի անեն ջան, հայ հետյորդի վիճակը ծանր է շատ Արամ փողոցի վրա։ Այսենց ման են գալու մարդիկ, մեքենայա խառը։ Վերջապես ստեղ ոտի տեղ բացվեց, կարելի այսենց նեղ գնալ, ստեղ անկյունում այսենց սրճարան հայտնվեց, մեջդեի արձան է երևաց։ Պետության փողոց, են պայթացրած տպարանը, բեյսիկ կենտրոնը ու Արամի փողոցը, արդեն նայեք ինչ լավ մայթով շարնակվում անդեղ բուլվարնա ու Ալավերդյան փողոցը դեպի ներքև։ Գիրք ծախողները չկան, շատրվանը կա, աշխատում է, մենք բարձացանք մեջքի սուղությամբ վերև։ Ես էլ են անտաղանդ մայթը, որտեղից մենք եկանք, մի կերպ գնացինք։ Ես շենքը սենց էլ մնաց, ցանցերի մեջ, հողերը պրծել է երևի տիրոջ։ Են էլ տպարանի հեղն են կարություն։ Դե գնանք դեպի Վարդանանց։ Ես ինչ բերեցին։ Վիվարո։ Վիվարո են խաղալու։ Ենց նոր են բերել, որ խաղանք կարող է շահենք անայց։ Ստեղ ռեստորանը Թոմաս, մի անգամ մտել եմ ճիշտ ասած, կողեր էին, անկապ գներով։ Հա, շատ թանկ։ Շատ շուտ, մի 4 տարի առաջ էր, կարող է 3։ Ես մի դալանը ոչինչ, համեմատաբար բաց են թողել, շլամբավոյ է դրած, ուղղակի այնտեղ։ Հա, ստեղից մեքենան էլ պետք է մտնեն, չէին կարող շրջացնեին։ Ու սենց ժողովուրդ, սենց բուդկաներ, միրգ բանջարեղեն։ Հա, հարմար է, միրգ բանջարեղենը հանում են, ֆրեշ են ծախում։ Ես էլ մոտավորապես գները, այս ֆրեշի գինը չկա, էսպրեսո, 500 դրամ, ոչ, ապցեկը իհարկե, գեղեցկության սրա ահագին տեսանք, ապցեկայի վախքներ։ Այդ բանկի գործը վատ է, Հանրապետության փողոցի վրա։ Ես էլ տպարանը, կեսը քանդել են, կեսը ինչ-որ վրայից ես ու ինչ եմ սարքում, եխոսքով կսարքենք, կնայենք։
Ու երկեքը քննադատ ենք, արդեն վերջում, եթե որ ոչ մի բան հնարավոր չի լանել,